Գերչակի յուղն ու սոդան մի շարք առողջական խնդիրների դեմ։ Վերջին ժամանակներում ժողովրդական բժշկությունն ավելի ու ավելի մեծ տարածում է գտնում, քանի որ բնական դեղամիջոցների արդյունավետությունն ուղղակի անհերքելի է։ Մի շարք հետազոտություններ ցույց են տվել, որ գերչակի յուղի և սոդայի համադրությունը չափազանց արդյունավետ է մի շարք առողջական խնդիրների դեպքում։ Երբ այս երկու բաղադրիչները միախառնում ենք, ստանում ենք բնական դեղամիջոց, որը դրական է ազդում ավելի քան 20 առողջական խնդիրների վրա։ Հավանաբար բազմիցս լսել եք սոդայի օգտակար հատկանիշների մասին։ Գերչակի յուղը նույնպես հրաշալի է, այն բուժում է մի շարք առողջական խնդիրներ, ինչպես նաև լավացնում է արյան շրջանառությունը։ Ինչ է պետք անել։ Նախ մաքրեք մաշկը սոդայի միջոցով, ապա թանզիֆի մի կտորը թրջեք գերչակի յուղի մեջ։ Թանզիֆը տեղադրեք խնդրահարույց հատվածին և պոլիէթիլենային տոպրակով փաթաթեք։ Թողեք մնա 1 ժամ, ապա մաշկը կրկին մաքրեք սոդայով։ Կրկնեմ, մաքրեք մաշկը սոդայի միջոցով, թանզիֆի մի կտորը թրջեք գերչակի յուղի մեջ, թանզիֆը տեղադրեք խնդրահարույց հատվածին և ցելոֆանե տոպրակով փաթաթեք։ Թողեք մնա 1 ժամ, ապա մաշկը կրկին մաքրեք սոդայով։ Գերչակի յուղի և սոդայի օգտակար հատկանիշները։ Պարանոցի հատվածում գերչակի յուղով կոմպրեսները կլավացնեն ձայնալարերի վիճակը։ Ականջի մեջ կաթացրեք մի քանի կաթիլ գերչակի յուղ, որպեսզի լավացնեք լսողությունը։ Գերչակի յուղը մաքրում է կիստաները։ Գերչակի յուղով մերսումները կնվազեցնեն և կկանխարգելեն ձգման արդյունքում առաջացած սպիները։ Խառնեք սոդան և գերչակի յուղը ու ազատվեք դեմքի մուգ հետքերից։ Գերչակի յուղով կոմպրեսները բուժում են վնասված ծնկները։ Գերչակի յուղը բուժում է աչքի ոսպնյակի մթագնումը։ Օրական 5 կաթիլ գերչակի յուղ օգտագործելով կազատվեք ալերգիայից։ Գերչակի յուղով կանոնավոր մերսումները կհանգստացնեն մեջքի ցավերը։ Գերչակի յուղով ողողումները կբուժեն բերանի խորոչի վերքերը։ Գլխամաշկը մերսելով գերչակի յուղով կխթանեք մազերի աճը։ Առողջություն ձեզ։ Օգտվում է 168 AM-ից։